Եվրամիությունն ու Ուկրաինան պաշտոնապես սկսել են անդամակցության շրջբանակցությունները Լյուքսեմբուրգում կայացած միջկառավարական կոնֆերանսի ընթացքում։ Այս մասին հայտնել է Եվրախորհրդի նախագահ Անտոնիո Կոշտան։ Նրա խոսքով մեկնարկել է Ուկրաինայի եվրոպական ինտեգրման նոր փուլը։ Բանակցությունները դիտարկում են որպես ԵՄ-ին անդամակցության գործընթացի կարևոր փուլերից մեկը։ Ուկրաինայի իշխանությունները բազմիցս հայտարարել են եվրոպական ինտեգրումն իրենց ռազմավարական առաջնահերթություններից է։ Եվրոպական կառույցները շարունակում են աշխատանք անդամակցության չափանիշների եւ պայմանների շուրջ։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկու հասցեին հնչեցրած խոսքերը եղել են վերջինիս հայտարարությունների պատասխանը։ Նրա խոսքով սկզբում ինքը լռել է չնայած հնչած սպառնալիքներին։ Լուկաշենկոն նշել է Զելենսկին երիտասարդ է եւ ոչ ռազմական գործիչ է, ուստի որոշել էր չարձագանքել։ Սակայն ըստ նրա, երբ սպառնալիքները վերաբերվել են անձամբ, իրեն ստիպված է եղել պատասխանել։ Նա նաեւ հայտարարել է, եթե Զելենսկին վիրավորվել է իր խոսքերից, ապա ներողություն է խնդրում։ Լուկաշենկոն ընդգծել է, Զելենսկին շատ լավ հասկանում է Բելարուսից եւ անձամբ իրենից ռազմական գործողություններ չպետք է սպասել։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ միշտ չէ որ նույն տեսակետն ունեն։ Նրա խոսքով Միացյալ Նահանգներում հաճախ ասում են, թե Թրամփը կատարում է իր բոլոր ցանկությունները, իսկ Իսրայելում հակառակը։ Նեթանյահուն նշել է, երկու առաջնորդները վաղուց են ճանաչում միմյանց եւ գործընկերային հարաբերություններ ունեն։ Նա ընդգծել է, շատ հարցերում համաձայն են, սակայն լինում են նաեւ տարաձայնություններ։ Վարչապետի խոսքով նման իրավիճակներ լինում են նույնիսկ լավագույն ընտանիքներում։ Նա հավելել է, Իսրայելի անվտանգությունը պետք է պաշտպանել խոհեմ եւ հաշվի նկատ քաղաքականությամբ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կարող է մինչև հունիսի 19-ը հրապարակել Իրանի հետ փոխըմբռնման հուշագրի տեքստը։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսը։ Նրա խոսքով նախագահը նախապես նշել էր համաձայնագիրը կներկայացվի ուրբաթ օրը։ Միաժամանակ Վենսը չի բացառել, որ փաստաթուղթը կարող է հրապարակվել ավելի վաղ։ Նա ընդգծել է, պաշտոնական արարողությունը նախատեսված է Ժնևում հունիսի 19-ին։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, եթե Ուկրաինան սկսի Բելարուսի վրա հարձակվել այնպես, ինչպես հարձակվում է Ռուսաստանի վրա, երկիրը շատ խոցելի կդառնա։ Նրա խոսքով Մինսկում լավ հասկանում են այդ վտանգը, ինչի պատճառով էլ չեն ցանկանում պատերազմ։ Լուկաշենկոն նշել է, հարվածների հիմնական թիրախ կարող են դառնալ կարևոր ենթակառուցվածքները։ Նա նաև հայտնել է, արդեն հայտարարվել է Բելարուսում 500 հնարավոր թիրախի գոյության մասին։ Բելարուսի ղեկավարը ընդգծել է, այդ հանգամանքը ստիպում է խուսափել ռազմական սրացումից։ Նրա խոսքով երկիրը շահագրգռված է կայունության պահպանմամբ։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը հայտարարել է, վերջնական համաձայնագիր ԱՄՆ-ի հետ դեռևս գոյություն չունի։ Նրա խոսքով ձեռք բերված պայմանավորվածությունը կարևոր քայլ է պատերազմի ավարտի եւ բանակցությունների մեկնարկի համար։ Փեզեշքյանը նշել է, վերջնական փաստաթուղթը դեռ պետք է մշակվի։ Նա ընդգծել է, Իրանը պատրաստ է բոլոր հնարավոր սցենարներին, անկախ նրանից վերջնական համաձայնություն ձեռք կբերվի թե ոչ։ Նախագահի խոսքով կառավարությունը կենտրոնացած է ժողովրդի շահերին ծառայելու վրա։ Փեզեշքյանը հավելել է, Իրանը չի ընդունի նվաստացումը եւ շարունակելու է պաշտպանել սկզբունքները։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, Իրանը համաձայնել է երբեք միջուկային զենք չունենալ։ Նա նաև հերքել է տեղեկությունները, թե Վաշինգտոնը Թեհրանին $300 միլիոն է փոխանցում։ Թրամփը այդ տեղեկությունները անվանել է կեղծ լուրեր։ ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսը հայտարարել է, Վաշինգտոնը կարող է վերսկսել Իրանի դեմ ռազմական գործողությունները, եթե Թեհրանը խախտի պայմանավորվածությունները։ Նրա խոսքով հնարավոր է նաև վերականգնել Իրանի ծովային շրջափակումը։ Վենսը նշել է, բոլոր հնարավոր լծակները գտնվում են ԱՄՆ-ի ձեռքում։ Նա ընդգծել է, Վաշինգտոնը կգնահատի իրավիճակը եւ անհրաժեշտության դեպքում կկայացնի համապատասխան որոշումներ։ Վաղ առավոտից Փամբագետում որոնողական աշխատանքները շարունակում են, փնտրում են 3 ըստ տեղեկությունների գետն ընկած 7 եւ 13 տարեկան քույրերին։ Ներգրավված են փրկարար ծառայության 115 ոստիկանության 86 ծառայողներ, կամավորներ, ջրասուզակներ, անօդաչու թռչող սարքեր, օգտագործվում են նաեւ նավակներ ու այլ տեխնիկական միջոցներ, սակայն երեխաների հետքն անգամ չկա։ Արցախից տեղահանված մոտ 2970 ընտանիք կառավարության աջակցությամբ գնել է բնակարան։ Այս մասին ազգային ժողովի հերթական նիստի ժամանակ հայտարարել է փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը։ 2026 թվականի մայիսի 31-ի դրությամբ ծրագրի շրջանակներում հավատարմագիր է տրամադրվել 6444 ընտանիքների, որոնցում ներառված են 26432 մարդ։ Ընտանիքներից ավելի քան 13000 մարդ արդեն իսկ գնել է իր տունը կամ բնակարանը։ Կառավարության աջակցության շրջանակներում տեղահանված մեր հայրենակիցների գնաց բնակարանների արժեքը կազմում է շուրջ 48 միլիարդ դրամ, այդ աջակցության շրջանակում կառավարության ստանձնած պարտավորությունների գումարը արդեն իսկ 85 միլիարդ դրամ է։ 2025 թվականի դեկտեմբերի դրությամբ շարունակել է աջակցություն ստանալ շուրջ 44,4 մարդ, իսկ 2025 թվականի պետական բյուջեից այդ նպատակով ֆինանսավորման փաստացի ծախսերը կազմել է 32,7 միլիարդ դրամ, ասել է փոխվարչապետը։
Հունիսի 17-ից 25-ը Հայաստանի Հանրապետությունում կանցկացվի Արծիվ գործընկեր 2026 զորավարժությունը, այս մասին հայտնել են Հայաստանի պաշտպանության նախարարությունից։ Զորավարժությանը մասնակցելու են զինված ուժերի խաղաղապահ բրիգադի, Եվրոպայում եւ Աֆրիկայում ԱՄՆ ցամաքային զորքերի ու Կանզասի ազգային գվարդիայի, Ֆրանսիայի, Հունաստանի զինված ուժերի զինծառայողները։ Միասնության թևեր կուսակցությունը նույնպես կդիմի սահմանադրական դատարան ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչելու պահանջով, այս մասին հետընտրական իրավիճակի ու խախտումների մասին նյարդսուլիսի ժամանակ հայտարարել է կուսակցության անդամ Արմեն Գալստյանը։ Մենք դիմելու ենք սահմանադրական դատարան ընտրությունների արդյունքները վիճարկելու ենք, քանի որ դրանք եղել են ոչ մրցակցային պայմաններում քաղաքացիների վրա ապօրինի ազդեցություն է եղել։ Մենք պնդում ենք, որ պետք է ընտրությունների արդյունքներն ամբողջությամբ անվավեր ճանաչել, թե ինչպիսին կլինի սահմանադրական դատարանի որոշումը եւ ինչ որոշում կկայացնի սահմանադրական դատարանը, այս պահին գնահատականներ չենք կարող տալ, նշել է ներկայացուցիչը։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ նույն պահանջով սահմանադրական դատարան կդիմեն նաեւ Ուժեղ Հայաստանը, Հայաստան Դաշինքը եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Ռուսաստանից Ադրբեջանի տարածքով Հայաստան է ուղարկվել ցորենի հերթական խմբականակը շուրջ 490 տոննա ընդհանուր քաշով, այս մասին հայտնել են Ադրբեջանի երկաթուղիներ բաժնետիրական ընկերությունից։ Ընկերության տվյալներով Բաքվի Բալաջարի կայարանից ուղարկվել է ցորենով բեռնված 7 վագոն։ 12-ամյա աշակերտին քաղցրավենիքի միջոցով թմրանյութ տալու գործով հանրային քրեական հետապնդում է հարուցվել մեկ անձի նկատմամբ, այս մասին հայտնել են քննչական կոմիտեից։ Նշված դեպքի առթիվ քննչական կոմիտեի Արագածոտնի մարզային քննչական վարչությունում 2026 թվականի հունիսի 7-ին նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում մեկ անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում քրեական օրենսգրքի 393-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով։ Նրա նկատմամբ տնային կալանքը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան, որը մերժվել է եւ որպես խափանման միջոց է կիրառվել բացակայելու արգելքը։ Քրեական ոստիկանները բացահայտել են համակարգչային հափշտակություններ կատարող հանցավոր խմբի գործունեությունը, ներքին գործերի նախարարության ոստիկանությունը տեսանյութ է հրապարակել։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ուղերձ է հղել Շուշիում անցկացվող տարածաշրջանային ներդրումը գլոբալ անվտանգության գործում, խաղաղության կառուցումը Հարավային Կովկասում թեմայով միջազգային համաժողովի մասնակիցներին, այս մասին հայտնում է ԱՊԱ լրատվական գործակալությունը։ Անցյալ տարի Վաշինգտոնում ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ներկայությամբ Ադրբեջանի եւ Հայաստանի առաջնորդների միջև համատեղ հռչակագրի ստորագրումը, ինչպես նաեւ խաղաղության համաձայնագրի նախաստորագրումը լիովին փոխել են իրավիճակը Հարավային Կովկասում։ Այս առումով իրագործվող Զանգեզուրի միջանցքը կկապի Ադրբեջանի հիմնական հատվածը Նախիջևանի տարածաշրջանի հետ, ինչպես նաև կդառնա միջին միջանցքի առանցքային հատվածներից մեկը, ասել է Ալիևը։ Մենք ֆինանսական օգնություն կտրամադրենք եւ կօգնենք հեշտացնել Հայաստանի առևտուրը հարևանների եւ Եվրոպայի հետ, այս մասին հայտարարել է Եվրամիության օնլայն հարցերով եվրոպական հանձնակատարը։ Ես հանդիպեցի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ վաղվա արտաքին գործերի խորհրդի նիստից առաջ, որտեղ մենք անդամ պետությունների հետ կքննարկենք Հայաստանի Հանրապետությանը շարունակական աջակցություն ցուցաբերելու եւ մեր համերաշխությունը ցույց տալու հարցերը։ Հուլիսի 5-ին ես կայցել եմ Երևան կոնկրետ քայլերն առաջ մղելու համար, հայտարարել է Մարտակոսը։ Հայաստանի ղեկավարությունը սխալ կգործի, եթե հույսը դնի միայն արևմուտքի օգնության կամ աջակցության վրա, ասա կբարդացնի իրավիճակը պետության ներսում, 10-ին ասել է Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության տնօրեն Սերգեյ Նարիշկինը։ Եթե Հայաստանի իշխանությունները հույս դնեն միայն արևմուտքի որևէ օգնության կամ աջակցության վրա, ապա նրանք անշուշտ սխալ կգործեն եւ այդ դեպքում երկրի ներսում իրավիճակը կվատանա։ Իհարկե երկրի տնտեսական զարգացման գործում կառաջանան լրացուցիչ խոչընդոտներ եւ դժվարություններ, բայց ես դեռ հույս ունեմ, որ Հայաստանի ղեկավարությունը խոհեմ կգործի, ասել է Նարիշկինը։ Հայաստանի արտաքին պարտքը 2025 թվականի դրությամբ կազմել է 14 միլիարդ 531 միլիոն դոլար, այս մասին ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի արտահերթ նիստի ժամանակ ասել է ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը։ Նա նշել է, որ պետական պարտքն ավելացել է կազմելով 14 միլիարդ 68 միլիոն դոլար։ Պետք է հասկանանք, թե ինչպես ենք բալանսավորելու տոկոսադրույքներն ու ժամկետայնությունը, երբ որոշ մարդիկ ասում են, թե մենք պարտք ենք վերցնում ընթացիկ ծախսերը անելու համար, սրանով ապացուցվում է, որ նույն 283 միլիարդ դրամով ավելի կապիտալ ծախս ենք անում, քան պարտք ենք վերցրել։ Պարտքի մեջ ավելացել է դրամային պարտքի կշիռը, ներքին պարտքի կշիռը, որը նախորդ տարվա 52%-ից աճել է 53%։ Միաժամանակ ունենք միջնաժամկետ պարտքի շարունակական աճ, որը ելի պայմանավորված է տոկոսադրույքների բարձր մակարդակով, նշել է Հովհաննիսյանը։
Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Եվրամիության բարձր ներկայացուցիչի հրավերով մասնակցել է Եվրամիության արտաքին գործերի նախարարների խորհրդի ձևաչափով հանդիպմանը։ Եվրամիության գործընկերները շնորհավորել են Միրզոյանին Հայաստանում անցկացված ժողովրդավարական խորհրդարանական ընտրությունների եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի կապակցությամբ։ Միրզոյանն էլ ներկայացրել է Հայաստանում եւ Հայաստանի շուրջ զարգացումները նախընտրական եւ հետընտրական շրջանում, ընդգծելով, որ Հայաստանի քաղաքացիներն իրենց քվեարկությամբ վերահաստատել են իրենց կամքը ապրելու խաղաղության մեջ եւ պաշտպանելու անկախությունը, ինքնիշխանությունը, ինչպես նաեւ Հայաստանի եվրոպական հեռանկարների նկատմամբ ձգտումները։ Պաղեստինցիները ցանկանում են, որ Ռուսաստանը միջնորդի Գազայի հատվածում կարգավորման հարցում, սակայն Իսրայելը ակտիվորեն խոչընդոտում է դրան, հայտնել է Համասի քաղբյուրոյի փոխնախագահ Մուսա Աբու Մարզուկը։ Նրա խոսքով պաղեստինյան կողմը մշտապես պաշտպանել է այն գաղափարը, որ Մոսկվան ներգրավի որպես միջնորդ Համասի գլխավորած պաղեստինյան դիմադրության եւ Իսրայելի միջև հակամարտության կարգավորման գործընթացում։ Վերջինս նշել է, իսրայելական կողմը հետևողականորեն մերժում է այդ առաջարկը եւ չի ցանկանում Ռուսաստանի մասնակցությունը բանակցություններին։ Տեսանելի ապագայում տեղի կունենա ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆի եւ ԱՄՆ նախագահի Փեսայի Ճարեդ Քուշների այցը Ռուսաստան, հայտարարել է ՌԴ արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Նրա խոսքով նախագահ Պուտինի օգնական Յուրի Ուշակովը հայտնել է Մոսկվան սպասում է նրանց հերթական այցին։ Լավրովը նշել է, Ռուսաստանը հույս ունի լսել, թե ինչպես են ամերիկացիները պատրաստվում իրականացնել նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունները։ Գերմանիայի, Ֆրանսիայի եւ Մեծ Բրիտանիայի դեսպանները Ուկրաինայի վերաբերյալ իրենց վերջին հանդիպման ժամանակ ոչ մի նոր բան չեն ասել, հայտարարել է արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Նրա տեղակալ Միխայել Գալուզինը բանակցություններ է վարել Ալեքսանդր Լամբստրոֆի, Նիկոլա Դրիվերի եւ Նայջել Քեյսիի հետ։ Նա դեսպաններին մատնանշել է Բերլինի, Փարիզի եւ Լոնդոնի ապակառուցողական քաղաքականությունը հակամարտության հարցում։ Ըստ ռուսական կողմի այդ քաղաքականության նպատակը մարտական գործողությունների երկարաձգումն է։ Նրանք ոչ մի նոր բան չեն ասել, սակայն համառորեն փորձում են առաջարկել իրենց ծառայությունները, նշել է Լավրովը։ Չինաստանը ողջունում է Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև ձեռք բերված համաձայնությունները եւ բարձր է գնահատում Պակիստանի միջնորդական ջանքերը, հայտարարել է Չինաստանի արտգործնախարարության խոսնակ Լին Ցզյանը։ Նրա խոսքով Պեկինը դրական է գնահատում փոխըմբռնման հուշագրի առաջին փուլում գրանցված առաջընթացը։ Չինական կողմը կարևորում է հակամարտությունների կարգավորումը քաղաքական եւ դիվանագիտական ճանապարհով։ Վերջինս նշել է, Պակիստանի միջնորդական դերակատարությունը նպաստել է երկխոսության առաջխաղացմանը։ Իրանը 60 օրի արտոնյալ ժամկետ է տրամադրել Միացյալ Նահանգների հետ հետագա բանակցությունների համար, հաղորդում է Ֆարս լրատվական գործակալությունը։ Այս ընթացքում Թեհրանը չի պահանջի վճար Հորմուզի նեղուցով անվտանգացման համար։ Աղբյուրի խոսքով այդ ժամկետից հետո Իրանը կսկսի ապահովել անվտանգության նավագնացության շրջակա միջավայրի պաշտպանության եւ ապահովագրության ծառայություններ։ Նախատեսվում է, որ առևտրային նավերի երթևեկությունից ստացված ֆինանսական եկամուտները կուղղվեն երկրի տնտեսական զարգացմանը։ Մարիա Զախարովան Կիև-Պեչորյան Լավրայի վրա ռուսական զինված ուժերի հարձակման մասին հայտարարություններն անվանել է հորինվածք։ Նրա խոսքով Արևմուտքը եւ Կիևի իշխանությունները ներկայացրել են հերթական կեղծ տեղեկատվությունը։ Զախարովան նշել է, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը եւ արտգործնախարար Ժան-Նոել Բարոն անմիջապես մեղադրել են Ռուսաստանին։ Նա պնդել է, այդ հայտարարությունները չեն համապատասխանում իրականությանը։ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը հայտարարել է, ուժերը անորոշ ժամանակով կմնան Լիբանանի, Սիրիայի եւ Գազայի հատվածի անվտանգության գոտիներում։ Նրա խոսքով այդ քաղաքականությունը համաձայնեցված է վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ։ Կացը նշել է, այդ ներկայությունը անհրաժեշտ է սահմաններն ու իսրայելական բնակավայրերը պաշտպանելու համար։ Նա ընդգծել է, Իսրայելը դեմ է Լիբանանից զորքերի դուրսբերմանը, անկախ առկա եւ ապագա ճնշումներից։ Նախարարի խոսքով Նեթանյահուն այս դիրքորոշումը փոխանցել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին եւ ամերիկացի բարձրաստիճան պաշտոնյաներին։ Կատարցի միջնորդները Թեհրանից հեռացել են 17 ժամ տևած լարված բանակցություններից հետո։ Այս շաբաթ Դոհայում նախատեսված են առանձին հանդիպումներ յուրաքանչյուր կողմի հետ։ Այդ խորհրդակցությունները պետք է նախապատրաստեն Շվեյցարիայում նախատեսված համաձայնագրի ստորագրումը։ Իրանի մեջլիսի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը եւ արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին կմեկնեն Ժնև, Միացյալ Նահանգների հետ համաձայնագիր ստորագրելու համար, հաղորդում է New York Times-ը։ Հաղորդվում է հունիսի 19-ին կայանալի կարարողությունը ամերիկյան կողմը կներկայացնի փոխնախագահ Վենսը։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Աննա Հակոբյանը գործուղվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ առաջին տիկնանց համաշխարհային ակադեմիայի 4-րդ ամենամյա միջոցառմանը մասնակցելու, այս մասին տեղեկանում ենք Փաշինյանի որոշումներից։ Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկին Աննա Հակոբյանին հունիսի 26-ից մինչև հուլիսի 4-ը ներառյալ գործուղել Ամերիկայի Միացյալ Նահանգներ առաջին տիկնանց համաշխարհային ակադեմիայի 4-րդ ամենամյա միջոցառմանը մասնակցելու նպատակով, ասված է Փաշինյանի որոշման մեջ։
Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են արտահանման ոլորտում առկա միտումներն ու առաջիկա քայլերը։ Աշխատակազմից հայտնում են, որ մասնավորապես ներկայացվել են գյուղատնտեսական եւ այլ արտադրատեսակների արտահանման ծավալները, դիվերսիֆիկացիայի ուղղությամբ իրականացվող քայլերն ու միջոցառումները, անդրադարձ է կատարվել Եվրոպական միության անդամ եւ այլ երկրներ արտահանման աջակցության ծրագրերի ընթացքին, ներդրվող գործիքակազմերին ու մեխանիզմներին, ֆերմային տնտեսություններին օժանդակություն ցուցաբերելու գործողություններին։ Հեռացող ազգային ժողովը կգումարի իր վերջին քառօրյան օրակարգում ընդգրկվել է 56 հարց։ Հունիսի 15-ին տեղի է ունեցել ազգային ժողովի խորհրդի նիստը, այն վարել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Քննարկվել եւ հաստատվել են ազգային ժողովի 8-րդ գումարման 11-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին ու հունիսի 16-ին գումարվող հերթական նիստերի օրակարգի նախագծերը։ Սահմանվել է նաեւ հերթական նիստերի օրակարգային հարցերի քննարկման հաջորդականությունը։ Հայտնի է, որ քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության ընդհանուր բնույթի եւ ընտրական հանցագործությունների քննության վարչությունում բազմաթիվ անձանց նյութապես շահագրգռելու եւ առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման վերաբերյալ քրեական վարույթի նախաքննության ընթացքում ուժեղ Հայաստանի падգամավորի տեխնատուներից 6-ի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում քրեական օրենսգրքի 46-ի 236-րդ հոդվածի 2-րդ մասով եւ 296-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում երկուսը կալանավորվել են, իսկ 4-ի վերաբերյալ կայացվել է կալանավորման որոշում, հայտարարվել է հետախուզում։ Աշխատանքային այցով Ֆրանսիայում գտնվող Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հունիսի 15-ին մասնակցել է Փարիզում անցկացվող Եվրոսաթերի 2026 միջազգային ցուցահանդեսի բացման պաշտոնական արարողությանը, այս մասին հայտնել են Հայաստանի պաշտպանության նախարարությունից, ներկայացնելով նաև տեսանյութ ցուցահանդեսից։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է մոտ ժամանակում նախատեսում է հանդիպում Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինի հետ։ Նրա խոսքով կողմերը գրեթե ամեն օր կապի մեջ են եւ քննարկում են երկկողմ օրակարգի տարբեր հարցեր։ Լուկաշենկոն ընդգծել է արդեն կա անձնական հանդիպման հստակ պայմանավորվածություն։ Նա նաեւ նշել է, երկու երկրները գործում են սերտ համագործակցության սկզբունքով, արագ արձագանքման մեխանիզմով։ Մեհեր գործակալության փոխանցման Հորմուզի նեղուցը նախատեսում է լիովին բացել ԱՄՆ-ը Իրան համաձայնագրից հետո 30 օրվա ընթացքում։ Համաձայնագիրը ստախբիրների նախատեսում է ստորագրել հունիսի 19-ին։ Պայմանավորվածության շրջանակում ԱՄՆ-ն պարտավորվում է վերացնել իրանական նավահանգիստների շրջափակումը։ Միաժամանակ խոսում է նաև ամերիկյան զորքերի դուրսբերման մասին տարածաշրջանային որոշ հատվածներից։ Եթե գործարքը հաստատվի, այն կարող է էականորեն փոխել Պարսից ծոցի անվտանգության եւ էներգետիկ իրավիճակը։ Ռուսաստանի զանգվածային հրթիռային եւ անօդաչու հարվածների հետևանքով Ուկրաինայում գրանցվել են զոհեր։ Ամենածանր հարվածներից մեկը հասցվել է Կիևին, որտեղ վնասվել է Կիև-Պեչորյան Լավրան։ Ուկրաինական տվյալներով միայն մայրաքաղաքում զոհվել է մի քանի մարդ, տասնյակները վիրավորվել։ Հարվածների հետևանքով վնասվել են բնակելի շենքեր եւ էներգետիկ ենթակառուցվածքներ։ Իշխանությունները նշում են, Ռուսաստանը կիրառել է հարյուրավոր հրթիռներ եւ անօդաչու սարքեր մեկ գիշերվա ընթացքում։ New York Times-ի փոխանցմամբ Իրանը եւ ԱՄՆ-ն պատրաստվում են բարձր մակարդակի հանդիպում Ժնևում։ Իրանական պատվիրակությունը կարող է ղեկավարել արտաքին գործերի նախարար Աբաս Արաղչին։ Ամերիկյան կողմից քննարկվում է փոխնախագահ Ջեյ Դի Վենսի մասնակցությունը։ Հնարավոր է Սալինի վերջին տասնամյակների ամենաբարձր մակարդակի շփումը երկու երկրների միջև։ Ստորագրման դեպքում փաստաթուղթը կարող է վերաբերվել Իրանի միջուկային ծրագրի շուրջ նոր կարգավորումներին։ Հունգարիան հայտարարել է կարող է դադարեցնել Ուկրաինայի Եվրամիության անդամակցության բանակցությունները։ Բուդապեշտը պահանջում է ապահովել հունգարական փոքրամասնության իրավունքները Անդրկարպատիայում։ Պաշտոնական հայտարարությունների համաձայն բանակցային գործընթացը կարող է սառեցվել, եթե պայմանները չկատարվեն։ Հունգարիան ընդգծել է աջակցում է Ուկրաինայի եվրոպական հեռանկարին միայն բարեփոխումների դեպքում։ Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է Ռուսաստանը պատասխան կստանա հարվածների համար։ Նրա հայտարարությունը հնչել է Կիև-Պեչորյան Լավրա կատարած այցի ընթացքում։ Նա ընդգծել է Ուկրաինան պատրաստ է շարունակել հակազդեցությունը բոլոր ուղղություններով։ Միաժամանակ Ռուսաստանի Դաշնությունը հայտարարել է հարվածները եղել են պատասխան գործողություններ։ Եվրամիության արտաքին քաղաքականության ղեկավար Կայա Կալասը հայտարարել է Իրանի շուրջ բանակցություններին հնարավոր մասնակցության մասին։ Նրա խոսքով Եվրամիությունը ունի փորձ միջուկային բանակցությունների ոլորտում եւ կարող է աջակցել գործընթացին։ Բրյուսելը կապի մեջ է թե Իրանի, թե ԱՄՆ-ի եւ Պարսից ծոցի երկրների հետ։ Քննարկվում է Եվրամիության ակտիվ դիտարկությունը միջնորդական գործընթացում։ Միաժամանակ չի հաստատվել որոշ տեղեկություն Եվրամիության ռազմական ներկայության հնարավոր ընդլայնման մասին։
Իսրայելի կառավարությունը երկարաձգել է արտակարգ դրությունը մինչև հունիսի վերջ։ Որոշումը կայացվել է հեռախոսային քվեարկությամբ անվտանգության իրավիճակի պատճառով։ Այս ռեժիմը թույլ է տալիս արագ փոխել ներքին անվտանգության կանոնակարգերը։ Բացի այդ, կառավարությունը ստանում է տնտեսական կառավարման լրացուցիչ լիազորություններ։ Քայլը պայմանավորված է տարածաշրջանային բարձր լարվածությամբ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հայտարարել է խաղաղության նախաձեռնություններին աջակցելու պատրաստակամության մասին։ Կազմակերպությունը պատրաստ է ներգրավել Մերձավոր Արևելքում կայուն լուծումների որոնմանը։ Հայտարարությունը հնչել է ԱՄՆ-Իրան հնարավոր համաձայնության ֆոնին։ ՄԱԿ-ը ընդգծել է դիվանագիտական ճանապարհով լուծումների անհրաժեշտությունը։ Միջազգային կառույցը կոչ է արել կողմերին խուսափել նոր էսկալացիայից։ Ռուս հրապարակախոս Եգոր Խոլմոգորովը հայտարարել է. Միացյալ Նահանգների Իրան համաձայնությունը կարող է լինել Վաշինգտոնի հեղինակության կորուստ։ Նրա գնահատմամբ Իրանը կարողացել է հասնել ավելի ուժեղ բանակցային դիրքի։ Նա նշել է, գործընթացը ցույց է տալիս ուժային հավասարակշռության փոփոխություն տարածաշրջանում։ Միաժամանակ կարծիք է հնչել, սա ոչ թե ավարտ է, այլ նոր փուլի սկիզբ։ Հունիսի 14-ին Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին Զվարթնոց օդանավակայանում արգելել են հատել Հայաստանի Հանրապետության սահմանը առանց որևէ հիմնավորման, համենայն դեպս Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ բացակայելու արգելք խափանման միջոց կիրառված լինելու մասին իրավապահ մարմինները հանձն չեն առել։ Մասնավորապես հակակոռուպցիոն եւ քննչական կոմիտեները պնդում են իրեն կապ չունեն Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից բանավոր կերպով չեն հստակեցնում արդյոք նոր հանրային քրեական հետապնդում հարուցվել է Քոչարյանի նկատմամբ, թե ոչ գրավոր հարցում են խնդրում։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանի, Յուրի Խաչատուրովի եւ մյուսների վերաբերյալ հակակոռուպցիոն դատարանում քննվող գործին, ապա դատարանից հայտնել են, որ դատավորը որևէ արգելք չի կիրառել։ Հայաստանի երկրորդ նախագահի գրասենյակում եւս առ այս պահը տեղեկություն չունեն, թե ի վերջո ինչ հիմքով է արգելվել Ռոբերտ Քոչարյանի ելքը Հայաստանի Հանրապետությունից։ Իսկ թե ինչպես է տեսանկարահանումը հայտնվել Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող լրատվամիջոցի էջում, այս հարցով Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը հարցում է ուղարկել ազգային անվտանգության ծառայության տնօրենին։ Հայաստանում ազատությունից զրկվածների թիվն այսօր հատել է 3000-ի շեմը։ Հայաստանի արդարադատության նախարարությանը կից հասարակական խորհրդի նիստի ժամանակ հայտարարել է նախարար Սրփուի Գալյանը։ Դատապարտյալների թիվն ավելին է, քան կալանավորներինը։ Վերջին շրջանում կալանավորումների թվի աճի միտումը պայմանավորված է ընտրական պրոցեսներում ընտրակաշառքների գործերով, նշել է Գալյանը։ Արցախի նախկին պետնախարար կեղծ մեղադրանքներով Բաքվում 20 տարվա ազատազրկման դատապարտված Ռուբեն Վարդանյանի կինը Վերոնիկա Զոնաբենդը հայտարարել է նոր մարդասիրական նախաձեռնության մասին, որի շրջանակում մտադիր է կազմակերպել կանանց միջազգային մարդասիրական պատվիրակության այց Բաքու։ Ռուբենի խնդրանքով ես մտադիր եմ կազմակերպել կանանց միջազգային մարդասիրական պատվիրակություն, որը մոտ ապագայում կմեկնի Բաքու։ Դիմում եմ Ադրբեջանի օմբուդսմեն Տիկին Սաբինա Ալիևային եւ նրա գրասենյակին խնդրելով աջակցել այդ պատվիրակության այցին Բաքու պաշտոնական հանդիպման Ումբակի քրեակատարողական համալիրում պահվող հայ բանտարկյալներին տեսակցելուն եւ նրանց ընտանիքների ծանոթների, լուսանկարների, նամակների եւ օրենքով թույլատրված անձնական իրերի պաշտոնական փոխանցմանը, ասված է հայտարարության մեջ։ Հայաստանը մտադիր է 100 միլիոն եվրոյի վարկ ներգրավել զարգացման ֆրանսիական գործակալությունից։ Այս մասին ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նիստում հայտարարել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ջրային կոմիտեի նախագահի տեղակալ Նվարդ Վարդանյանը։ Վարկային միջոցներն ուղղվելու են ջրային եւ գյուղատնտեսության ոլորտների զարգացման համալիր ծրագրի իրականացմանը։ Հայաստանը նաեւ 102 միլիոն եվրո վարկ է վերցրել առողջապահության ապահովագրության համար։ Օրվա սկզբին մեծ կմյանը Հայաստանի արտաքին գործերի նախարարը քննարկում ունենք Հայաստանում ընտրություններ էին, որոնք ավարտվեցին։ Ռուսաստանը մեծ ճնշում էր գործադրում Հայաստանի վրա, որպեսզի վերջիններս փոխեն իրենց ուղղությունը։ Այս մասին լրագրողների հետ զրույցում հայտարարել է Եվրամիության արտաքին հարաբերությունների եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասը։ Այս հարցով Հայաստանի արտաքին գործերի նախարարի հետ քննարկում ենք պարբերաբար, թե ինչպես կարող է Եվրամիությունն աջակցել Հայաստանին, որպեսզի նախընտրած ուղին չփոխվի, նշել է Կալասը։ Իսրայելի բանակը կարող է դադարեցնել ցամաքային հարձակումը հարավային Լիբանանում ԱՄՆ եւ Իրանի միջև ձևավորվող համաձայնագրի ֆոնին։ Կանի տվյալներով քաղաքական ղեկավարությունը կարող է մոտորես նման հրաման տալ զինված ուժերին։ Միևնույն ժամանակ Իսրայելը չի պատրաստում դուրս բերել իր զորքերը անվտանգության գոտուց։ Թել Ավիվը նաեւ պատրաստում է նվազեցնել Լիբանանի խորքում իրականացվող հարվածները, որպեսզի չվտանգի Վաշինգտոն-Թեհրան բանակցային գործընթացը։ Անվտանգության գոտու ապագան նախատեսվում է քննարկել ԱՄՆ-ում կայանալիք առաջիկա բանակցությունների ընթացքում։
Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոն հայտարարել է Եվրամիությունը չափազանց մեծ ուշադրություն է դարձնում Ուկրաինային անտեսելով սեփական քաղաքացիների խնդիրները։ Նրա խոսքով ԵՄ պատրաստ է շարունակել հակամարտությունը մինչև վերջին ուկրաինացի զինվորը եւ վերջին եվրոն։ Ֆիցոն դժգոհել է Բրյուսելը չի լուծում մրցակցության անկման եւ բարձր էներգակիրների խնդիրները, նա նաեւ մտադիր է առաջիկա գագաթնաժողովում պահանջել փոխհատուցում Ուկրաինային փոխանցված սպառազինության համար։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ եւ շնորհավորել նրան 80-ամյակի առթիվ։ Կրեմլի տվյալներով Թրամփը նշել է Պուտինն առաջին օտարերկրյա առաջնորդն է, ով զանգահարել է իրեն այդ օրը։ ՌԴ նախագահի օգնական Յուրի Ուշակովի խոսքով ամերիկացի առաջնորդը հուզվել է շնորհավորանքից։ Զրույցի ընթացքում քննարկվել են նաեւ Ուկրաինայի շուրջ զարգացումները։ Պուտինը եւ Թրամփը կրկին անդրադարձել են ռազմական գործողությունների դադարեցման թեմային։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը հայտարարել է երկրի ազգային անվտանգության բարձրագույն խորհուրդը որոշել է շարունակել երկխոսությունը ԱՄՆ-ի հետ։ Նրա խոսքով վերջին շաբաթների դիվանագիտական ջանքերը դրական արդյունքներ են տվել։ Փեզեշքյանը նշել է Պարսիստոցի երկրների հետ կուտակված բազմաթիվ խնդիրներ եւ թյուրըմբռնումներ արդեն լուծման ճանապարհին են։ Իրանի նախագահը կարևորել է տարածաշրջանային լարվածության նվազեցման գործընթացը։ Նա վստահություն է հայտնել բանակցությունները կարող են նոր արդյունքներ բերել։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է Իրանի հետ գործարքը վերջնականապես ավարտվել է։ Նա շնորհավորել է բոլոր կողմերին ձեռք բերված համաձայնության կապակցությամբ։ Թրամփը հայտարարել է Հորմուզի նեղուցի անմաքս բացման եւ ԱՄՆ ռազմածովային շրջափակման անհապաղ դադարեցման մասին։ Նրա խոսքով նավթային փոխադրումները պետք է վերադառնան բնականոն ռեժիմի։ Պակիստանի վարչապետ Շեհբազ Շարիֆը հայտարարել է Իրանի եւ ԱՄՆ-ի միջև խաղաղության պայմանագրի պաշտոնական ստորագրումը տեղի կունենա հունիսի 19-ին Շվեյցարիայում։ Նրա խոսքով կողմերը համաձայնել են անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները բոլոր ճակատներում։ Շարիֆը շնորհակալություն է հայտնել Կատարին, Սաուդյան Արաբիային եւ Թուրքիային միջնորդական դերակատարության համար։ Մինչ ստորագրումը նախատեսվում են մի շարք նախապատրաստական բանակցություններ։ Պակիստանի վարչապետը համաձայնագիրը գնահատել է որպես դիվանագիտական մեծ հաջողություն։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է իսրայելական զորքերը չեն լքի Լիբանանի հարավը։ Ynet-ի տվյալներով այդ դիրքորոշումը նա փոխանցել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին։ Նեթանյահուն ընդգծել է Իսրայելը իրեն պարտավորված չի համարում կատարել Իրանի հետ համաձայնագրի լիբանանյան դրույթները։ Ցախալը շարունակելու է պայքարը Հեզբոլլահի ենթակառուցվածքների դեմ։ Թել Ավիվը պնդում է ներկայությունը Լիբանանում պայմանավորված է ազգային անվտանգության պահանջներով։ Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևը 3 ժամ անել էր Հայաստան։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը եւ Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևը Դիլիջանում քննարկել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության օրակարգին առնչվող հարցեր։ Անվտանգության խորհրդի գրասենյակից հայտնել են, որ Ադրբեջանի նախագահի օգնականը եւ նրան ուղեկցող պատվիրակությունը Հայաստան են ժամանել ցամաքային սահմանի սահմանազատված եւ սահմանագծված հատվածով անցնելով բոլոր համապատասխան ընթացակարգերը։ Հանդիպման ընթացքում ընդգծվել է երկկողմ շարունակական երկխոսության կարևորությունը տարածաշրջանում երկարատև խաղաղության եւ կայունության ամրապնդման ուղղված ջանքերի համատեքստում կողմերը նաեւ մտքեր են փոխանակել երկու երկրների քաղաքացիական հասարակությունների միջև փոխվստահության ամրապնդման միջոցառումների վերաբերյալ։ Մենք ողջունում ենք ԱՄՆ-ի եւ Իրանի միջև ձեռք բերված համաձայնությունը, այս մասին հայտնել է Նիկոլ Փաշինյանը։ Մենք բարձր ենք գնահատում Պակիստանի, Կատարի, Թուրքիայի եւ այլոց կողմից ձեռնարկված միջնորդական ջանքերը, հույս ունենք, որ այս նշանակալի զարգացումը կհարթի ճանապարհը Մերձավոր Արևելքում համապարփակ եւ երկարատև խաղաղության համար, նշել է Փաշինյանը։ Նշենք, որ Թրամփը հայտարարել է Իրանի հետ խաղաղության գործարքն ավարտին հասցնելու մասին։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով գտնվում է Լյուքսեմբուրգում։ Լյուքսեմբուրգում Միրզոյանը մասնակցում է Եվրամիության անդամ պետությունների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստի ձևաչափով քննարկմանը։ Եղանակը առաջիկա օրերին Երևանում հունիսի 16-ից 3-ը 17-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, հունիսի 18-ից 21-ին երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Հանրապետության տարածքում հունիսի 16-ին եւ 17-ին կեսօրից հետո 18-ից 21-ի գիշերը եւ առավելապես երեկոյան ժամերին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է նաեւ կարկուտ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 16-ից 3-ը 17-ից 20-ին աստիճանաբար կբարձրանա 4-ից 6 աստիճանով։